Հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, մենք պնդում ենք, որ առաջնագծում չպիտի ծառայեն 18 տարեկան զինվորները, առաջնագծում պիտի ծառայեն բացառապես եւ միայն պայմանագրային զինվորները։ Հարցը քննարկել ենք պայմանագրային զինվորների հետ, հարցը հանգամանալի քննարկել ենք նաեւ ռազմական ոլորտի մասնագետների հետ։ Հիմա կասեք պայմանագրային զինվորների աշխատավարձ, այո, կա աշխատավարձի խնդիրի դեպ, վարչապետը մի տարբերակ հուշեց 10% զինվորների աշխատավարձը բարձրացնելու, որպեսզի պայմանագրային զինվորների թիվը լինի այնքան, որ մենք կարողանանք առաջնագիծը ծածկել։ Ես այստեղ իհարկե պետական այլ գաղտնիքներ չեմ հրապարակի։ Վարչական իրավախախտումների մասին օրենքը ուղղակի անթույլատրելի է, երբ որ պատգամավորը գնում է տեսնելու դատա պարտիալին եւ ոմն դատավոր ասում է, որ արգելանք է դրված, չեք կարող, արգելանք դրված է իմ անձնական հայեցողությամբ։ Հիմա այստեղ կա կոնֆլիկտ սահմանադրության հետ, թե չկա։ Ես կարծում եմ, որ դուք գոնե, որ նոր Հայաստանի նոր շունչը պիտի բերեիք, պիտի հավատարիմ լինեիք սահմանադրությանը, եւ ընդհանրապես ես խորհուրդ եմ տալիս էլի բարեկամաբար այդ հին մեթոդները, որ ինչ որ առարկություն վերում եք, ասում ենք, այսպես ճտտոցով հրահանգ սոցիալական ցանցերին, վայ հեղափոխության դեմ պայքար է սկսվել։ Հարգելիներս, մենք չենք պայքարում հեղափոխության դեմ, հեղափոխությունը միայն ձերը չի, եւ մի սեփականաշնորեք հեղափոխությունը, եւ մի փորձեք մեր հանրությանը դարձնել ամբող սոցիալական ցանցերում զոմբիական հրահանգներ տալ, որ զոմբիի նման հարձակվեք, հարձակվել են հեղափոխության դեմ։ Ինչ ենք ասում, ադեկվատ, նորմալ նախագիծ է, ասում ենք քննարկեք, սա այն հարթակն է, որ եկեք քննարկենք, բանավիճեք, միգուցե դուք մեզ համոզեք, որ մենք սխալ ենք, միգուցե մենք ձեզ համոզենք, բայց այսպես իմպերատիվ կերպով ասել ոչ, դակել եւ գնալ առաջ, սա ինձ մոտ արտացնում է դեժավյուի շատ վատ հիշողություններ, ընդամենը վերջին ձեր կողմից եւ մեր կողմից այդքան դատապարտված անցյալից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հայերի գործընկերներ, ուզում եմ խոսել այն պրակտիկայի մասին, որ ժամանակին կար, խոսքը գնում է նախագծերը հանձնաժողովներում կառավարության բացական եզրակացության հիման վրա բացական եզրակացություն տալուն, եւ այստեղ դալիճում այլևս թույլ չտալուն, որ այն դառնա քննարկման առարկա։ Այ կարծիքներ են հնչում, որ ես նախագիծը այսպես է, անհիմն է, այն մեկը ֆինանսական մասը չկա, այս մեկը պոպուլիզմ է։ Ես առաջարկում եմ հետևյալը. այդ նախորդ տարիների փորձը շարունակել էստեղ նախորդ մեծամասնության։ Քվյարկենք, գա պլենար նիստ, ապա ցուցեք, որ ֆինանսական հիմքերը մենք սխալ ենք հաշվել, ապա ցուցեք պոպուլիզմ է, ապա ցուցեք լավը չի, չգիտեմ ինչ։ Վերջին հաշվով նաև մամուլում է շատ գրվել, խորհրդարանը կիսապարապ վիճակում է։ Ինչու՞, որովհետև կառավարությունը նախագծեր չի գեներացնում ուղարկում խորհրդարան, այդ պատգամավորների գեներացած նախագծերն էլ մերժում եք, չեք թողնում, որ քննարկվի։ Այսինքն ի՞նչ ենք, ինչով ենք զբաղված մենք։ Եվ ես կարծում եմ, որ կարևոր հարցեր են, անգամ եթե հարցը մերժվի, քննարկումն ինքնին հնարավոր է, որ նոր լուծումների բերի, քննարկումն ինքնին հնարավոր է, որ տարբեր գերատեսչություններում կանխարգելի տարբեր իրավախախտումներ։ Բայց դուք մերժում եք, այսինքն ասում եք, կառավարությունը դետվել է բացական եզրակացություն, դե մենք էլ տալիս ենք բացական եզրակացություն։ Սա ես կարծում եմ անընդունելի է։ Ես քանի որ Հայաստանում նոր լավ բան կա այտենց հորդորել, որ հորդորում են մարդկանց, ինչ որ բաներ է տեղի ունենում, ես հորդորում եմ ձեզ, մի հատ քննարկեք ձեր խմբակցությունում այդ պրակտիկան, միգուցե քննարկեք եւ վերանայեք, եւ արտադիր չէ, որ կոմ քվյարկեք գա քննարկման առարկա դառնա, հետո կոմ քվյարկեք դառնա օրենք, կարող եք հետո էլի դեմ քվյարկել, բայց կոմ քվյարկեք գա քննարկենք, մի հատ բոլորով հասկանանք պատգամավորը ինչ գաղափար ա դրել։